Ադրբեջանում գնալով ավելի են սրվում հարցադրումներն ուղղված պետական այրերին։ Սամանից ստացվում են լուրեր մեծաթիվ կորուստների մասին, բայց քանի որ Ադրբեջանում չկա անկախ լրատվություն, այդ տեղեկատվությունը ստուգել հնարավոր չէ։ Այս միտումն ուժեղանալու է, քանի որ Ադրբեջանում գործող տոտալ արգելափակումները ադրբեջանցիների շրջանում գնալով խորացնում են խուճապն ու դժգոհությունները։ Բարուժանը Facebook-յան իր էջում տեղեկատվությունը տարածում է Արցախից։ Վերջինս փաստում է թշնամին ինֆորմացիոն բլոկադայի է ենթարկել նաև սեփական երկիրը։ Առաջին օրվանից հիմնական խնդիրը եղել է ուրեմն փորձել նախ ապահովել ինֆորմացիոն բլոկադա սեփական երկրում, երկրորդը ապահովել անհրաժեշտ ինֆորմացիոն հոսքերը թե միջազգային լսարանին և թե հայկական լսարանին։ Ըստ այդմ կազմակերպվել է ուրեմն տեղեկատվական արշավը։ Այս պարագայում մենք տեսնենք, որ ներքին լսարանին գերազանցապես ուղղված են միլիտարիստական, բարձրագույն, ուրեմն քարոշչական ուղերձներ, որ սա վերջին մղմելիք պատերազմն է, այլևս որևէ խնդիր չի լինելու, մենք վերջապես լուծելու ենք այսպես կոչված 30 տարվա մեր հարցը։ Արդյունքում հասարակության ներսում մեծացել է սպասումների ալիքը, ինչի պատճառով էլ ադրբեջանական կողմը հայտնվում է ծուղակում, քանի որ հնչեցրած կոչերին, հայտարարություններին ու տեղեկատվական տարաբնույթ հոսքերին չի կարողանում տալ պատշաճ ապացույցներ։ Մասնապես ասենք այս կամ այն տարածքի նվաճման վերաբերյալ, այս կամ այն ուրեմն խոշոր, ուրեմն մարտական կողմից հայկական կողմին պատճառելու մասին այդ բոլոր ուրեմն փաստերը, որ այսինքն այդ բոլոր հայտարարությունները չեն հիմնավորվում փաստերով կամ շատ կծկտուր փաստերով, այսինքն դրանք լրացիչ ապացուցման կարիք ունեն, ինչը բնականաբար նաև դժգոհություն է որոշակի առաջացնում ադրբեջանական հասարակության ներսում ակնկալիքների և ստացած փաստացի արդյունքների վերաբերյալ։ Թե Ադրբեջանը և թե Թուրքիան ակնհայտ ապատեղեկատվություն են տարածում, նշելով, որ Հայաստանում կան քուրդ զինյալներ ու Սիրիայի ահաբեկիչներ, ըստ Գեղամյանի սրանով փորձ է արվում լեգիտիմություն հաղորդել Հայաստանի ու Արցախի դեմ ռազմական ագրեսիային, ինչպես նաև հակազդել այն փաստին, որ Ադրբեջանի կողմից կան Սիրիայից բերված վարձկաններ։ Առաջինը որոշակի լեգիտիմություն ստեղծել Հայաստանի նկատմամբ, ուրեմն և Արցախի նկատմամբ նախաձեռնված ագրեսիան հիմնավորելու համար, և երկրորդը փորձ է արվում ներկայացնել Հայաստանը որպես ահաբեկչական կենտրոն, այդպիսով կարծես թե ուրեմն փորձելով չեզոքացնել նույն այն ուրեմն փաստերը, որոնք հրապարակվել են տարաբնույթ միջազգային լրատվամիջոցներում, որտեղ նշվում է, որ իրականում ոչ միայն թուրքական վարձկաններ, այլ նաև տարաբնույթ այլ վարձկաններ մասնապես իսլամական ծայրահեղականներ են կրվում ադրբեջանական կողմում։ Սա փաստեն, այսինքն փորձ արվում է այդ փաստը քողարկել մեղադրելով նույն բանում մեզ, ինչը բնականաբար անհաջողության է մատնում, որպես բոլորովին անհետեց են հնչում պնդումները, որոնք ծայրահեղական իսլամիստները կարող են գալ Հայաստան և ուրեմն ջիրս ինչ-որ բանի համար պայքարը։ Ուշադրության է արժանի նաև այն փաստը, որ օրեր առաջ Ադրբեջանը պաշտոնապես հայտարարել էր, որ երկրի տարածքում գործող բոլոր օդանավակայանները դադարեցնում են կանոնավոր ուղևորափոխադրումները մինչև սեպտեմբերի 30-ը։ Գեղամյանը զգուշացնում է, այս ամսաթիվը դեռ ոչինչ չի նշանակում, բայց մտապահեք։ Դա էլ ունի մի քանի նպատակ, մեկը քաղաքական մակարդակում ապահովել, այսպես ասած, հոգեբանական շարունակական ճնշում հայկական կողմի վրա, ցտալով որ Ադրբեջանը պատրաստ է մինչև վերջ պայքարել ուրեմն խնդիրը իրենց արջև դրած խնդիրը լուծելու համար, միևնույն ժամանակ ադրբեջանական այդպիսի մոտեցումը ուրեմն փորձ է սեփական երկրում հոսքերը հնարավորն է սահմանափակել, և վերջապես դա նաև փորձ է ուրեմն դուրս բերել ադրբեջանի օդային տարածքը միջազգային տարաբնույթ վերահսկողական մեխանիզմների ուշադրության կենտրոնից, որպեսզի դրա միջոցով հնարավորություն լինի անօրինական կամ չթույլատրված զենքի տեղափոխումը իրականացնել ադրբեջանը։ Ամենայն հավանականությամբ կարելի է նաև այսպիսի ուրեմն փաստ արտոնագրել։ Արհամարելով ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ միջազգային հանրության շարունակական կոչերը, Ադրբեջանը Թուրքիայի ակտիվ քաջալերմամբ և ռազմաքաղաքական աջակցությամբ ընդլայնում է ռազմական գործողությունների գոտին, դրա մեջ ներառելով նաև Հայաստանի Հանրապետության տարածքը։ Տարածաշրջանային անվտանգությունը և խաղաղությունը վտանգելու Ադրբեջանի հետևական փորձերին Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության կողմից տրվել է, տրվում է ու տրվելու է համարժեք ռազմաքաղաքական պատասխան։ Մարիամ Փոքրիկյան, Արմնյուս։